Բարև ձեզ։ Polymorphism-ը դա object-oriented programming-ի 4 կարևոր կոնսեպտներից մեկն է։ Նա նշանակում է, որ ֆունկցիաները կարող են ունենան տարբեր ձևեր նայած իրավիճակ։ Ինչ նկատի ունեմ։ Նայեք մի քանի օրինակ։ Ուրեմն նախ եւ առաջ պատկերացրեք, մենք ունենք այս 3 ֆունկցիաները։ Կա say hi, say hi name եւ say hi full name։ Իրանց դերը այդքան է հետաքրքիր չի, բայց որպես օրինակ կօգտագործենք։ Հիմա նայեք, ամեն այս ֆունկցիան ունի մեկ հատ դեր։ Say hi-ին ինչքան էլ կանչենք, ինքը միշտ նույն բանը կանի, alert կանի, hi։ Say hi name-ին մենք ինչ որ անուն ենք փոխանցում եւ ինքը միշտ նույն բանը կասի, ինքը alert կանի, hello եւ այդ համապատասխան անունը։ Այսինքն ինչ չի ստացվում, որ այս ֆունկցիաները ամեն մեկը ունեն ուղիղ մեկ դեր։ Իրանք միշտ կաշխատեն նույն ձևով, հա, իրանք ալգորիթմը կաշխատի նույն քայլերով, որպեսզի տա մեզ պատասխանը։ Հիմա նայեք մենք ինչ կարող ենք անել։ Մենք կարող ենք ստեղծենք մի հատ ուրիշ ֆունկցիա, որին ուղղակի կոչենք hi, որը իր մեջ կպարունակի այս 3 դերերը։ Okay։ Ինչպես։ Ուրեմն նայեք, մենք ուրեմն ընդունում ենք hi-ի մեջ ինչ որ արժեքներ եւ ընդհանրապես ստուգում ենք, մի ոպե, որևէ արժեք փոխանցվեց։ Եթե ոչ մի արժեք չի փոխանցվել, մենք alert ենք անում hi։ Դա եղավ այս դերը։ Եթե ուրեմն փոխանցվեց ուղիղ 1 արժեք, ապա մենք անում ենք hello եւ այդ անունը։ Դա եղավ այս դերը։ Իսկ այն պարագայում, եթե մենք ունենք ուրեմն 2 արժեք, հա, անուն եւ ազգանուն, մենք այդ ժամանակ ասում ենք greetings եւ անունը եւ ազգանունը։ Դա եղավ այս դերը։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ստեղծեցինք մի հատ ֆունկցիա, որը ունի 1 հատ դեր, իր դերը որոշվում է պարամետրներից, այն արժեքներից, որ ինքը ստանում է։ Քանի արժեք է նա ստանում։ Նա 1 հատ արժեք է ստանում, 2, թե ընդհանրապես արժեք չի ստանում։ Դա այս պարագայում ղեկավարում է իր դերը։ Մենք նաև կարող ենք փոխենք իր դերը, նայած ինչ տիպի արժեքներ ենք մենք ստանում։ Օրինակ ստանում ենք թիվ, թե ստանում ենք տեքստ, TV, եթե թիվ ստանանք, այս տիպի կոդ ենք աշխատացնում, եթե տեքստ ստանանք, այն տիպի լոգիկա ենք աշխատացնում։ Այս մոտեցումը նշանակում է overloading, function overloading։ Ինչ նկատի ունենք overloading։ Overload նշանակում է, երբ որ ինչ որ մի բան ունի մեկից ավել դեր։ Օրինակ, այս պարագայում մեր hi ֆունկցիան ունի ոչ միայն 1 հատ դեր, այլ 3 դեր, չէ՞, 3 տարբեր դեր։ Այսինքն ինքը կարող է իր մեջ աշխատացնի 3 տարբեր algorithm նայած տարված արժեքներից, հա։ Սա կոչվում է function overloading։ Function overloading-ը դա մի օրինակ է, նո կոնկրետ static polymorphism-ի, բայց եկեք մորանանք այդ տեխնիկական տերմինը polymorphism-ի։ Այսինքն մեր ֆունկցիան կաշխատի տարբեր ձևերով նայած իրավիճակ։ Եկեք ավելի կոնկրետ օրինակ տեսնենք այս function overloading-ի։ Պատկերացրեք, մենք ունենք մի քիչ ինֆորմացիա, հա, զանգված օրինակ, որի մեջ կան մարդկանց ինչ որ ինֆորմացիա, հա, իրանց անունը, տարիքը եւ այլն։ Մենք կարող ենք ստեղծենք օրինակ 2 հատ ֆունկցիա՝ find by name, քթիր անունով, եւ find by age, քթիր տարիքով։ Եվ մենք հիմա եթե find by name-ը կանչենք օրինակ Սուզանով, ինքը կվերադառնի մի զանգված, որի մեջ կլինի այս օբյեկտը։ Եթե find by age կանչենք ինչ որ տարիքով, օրինակ 22, նա կվերադառնի զանգված, որի մեջ կլինի Mike-ը, չէ՞։ Բայց նայեք ինչ կարող ենք անենք։ Մենք կարող ենք ստեղծենք մի հատ առանձին ֆունկցիա find, ուղղակի, որը իր մեջ կպարունակի եւ find by name-ը, եւ find by age-ը։ Ինչպես։ Այսինքն, եթե մենք այս find-ին կանչենք տեքստով, անունով, այսինքն, ինքը կգնա եւ կգտնի այն օբյեկտը, որը ունի այդ անունը։ Եթե մենք իրեն կանչենք թվով, ինքը կգնա կգտնի այն օբյեկտը, որը ունի այդ տարիքը։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս 2 առանձին ֆունկցիաների դերը մենք փաթեթավորում ենք մի ֆունկցիայի մեջ։ Այսինքն, սա հիմա կարող ենք ջնջենք, եվ ահա մենք հիմա ունենք հիմա մի հատ ֆունկցիա։ Ինչի համար արժի ունենալ մի հատ ֆունկցիա եւ ոչ թե 2 հատ։
շատ պարզ։ Պատկերացրեք այդ ֆունկցիաները կցած են ինչ-որ օբջեկտին։ Եվ դուք այդ օբջեկտը հանձնում եք ինչ-որ ուրիշ ծրագրավորողին։ Ինչ կցանկանայիք, որ այդ ֆունկցիան ունենար իր մեջ 300 հատ ֆունկցիա, որ այդ ծրագրավորը հիմա այդ 300 հատ ֆունկցիայով պետք է անցնի ու փորձի հասկանալ մի ոպե ոնց եմ այս ամեն ինչ օգտագործելու, թե որպեսի այդ օբջեկտը ունենար ընդամենը 5, բայց այդ 5 ֆունկցիաները իրանց մեջ ունենային տարբեր դերեր։ Եվ այդ օգտագործողը, եթե ուզում է ինչ-որ բան գտնի, ընդամենը տալիս է թիվ եւ աշխատում է, ստացվում է, գտնում է այն արժեքը, որ ինքը ուզում է։ Ուրիշ բառակայում փոխանցում է տեքստ, էլի ստացվում է։ Այսինքն ֆունկցիան լինում է մի տեսակ ավելի խելացի։ Այսինքն, երբ որ մենք ունենք ավելի քիչ քանակի ֆունկցիաներ, մեր օբջեկտների հետ աշխատելը լինում է շատ ավելի պարզ, որովհետև քանակը այն ֆունկցիաների, որի մասին մենք պետք է մտածենք, հիշենք, օգտագործենք եւ այլն, լինում է ավելի քիչ։ Եվ ահա, սա մի օրինակ է polymorphism-ի։ Poly նշանակում է շատ, morph նշանակում է ձև, այսինքն մեր ֆունկցիան հիմա ունի բազմաթիվ ձև, եւ իր ձևը, այսինքն իր դերը, փոխվում է ըստ իր տրված, ուրեմն, արժեքների։ Okay, սա մի օրինակ polymorphism-ի։ Երկրորդ օրինակը։ Ուրեմն, պատկերացրեք, մենք ունենք, ուրեմն, երկու հատ class, մեկը animal է, այսինքն կենդանի, մյուսը շուն։ Շունը ժառանգում է animal class-ից, այսինքն կենդանի class-ից։ Animal-ը ունի say something ֆունկցիա, ասա ինչ-որ մի բան, որ alert-ը անում, yes, կենդանի եմ։ Հիմա նայեք ստեղ, եթե ես ստեղծեմ, ուրեմն, animal մեկ, որը, ուրեմն, new animal, ահա, խնդրեմ, այսինքն ինչ է ստացվում, որ ես այս animal class-ից ստեղծում եմ մի հատ object։ Եկեք մի հատ էլ dog ստեղծենք, new dog, խնդրեմ, ահա ես ստեղծեցի այս երկու ֆունկցիաները, եւ հիմա եթե ես անեմ, ուրեմն, animal make dot say something, ես կստանամ I'm an animal, խնդրեմ, եթե նույնպես ես նման մի բան անեմ շունիկից, dog meg, ես կստանամ նույն բանը, I'm an animal, ինչու, որովհետև շունը ժառանգում է animal-ից, հետևաբար ինքը ընդունում է այս ֆունկցիան որպես իրը, եւ ահա նույն ձևի աշխատում։ Ես ստեղ բայց կարող եմ փոխեմ այդ ֆունկցիան, այսինքն ես կարող եմ ասեմ, մի ոպե, այո, շունը ժառանգում է animal-ից, բայց ես չեմ ուզում ժառանգված ֆունկցիան աշխատացնեմ, ես ուզում եմ իմ ֆունկցիան ունենեմ, that's why կարող եմ ասեմ say something, եվ հիմա ասեմ alert woof, այսպես։ Հիմա եթե սա աշխատացնեմ, առաջինը, ուրեմն կենթանին, այսինքն այն օբյեկտը, որը ստեղծվել է կենթանի շաբլոնից, կասի I'm an animal, ենք այն օբյեկտը, որը ստեղծվել է, ուրեմն dog շաբլոնից կամ dog class-ից, կասի woof, okay, հիմա նայեք ստեղ, ուրեմն մի ոպե, մի քիչ ներքևիչնեմ, okay, այս animal-ը, եթե ես ասեմ alert animal make instance of animal, այս ես հանեմ ժամանակավոր, այս օբյեկտը մի օրինակ է animal class-ից, չէ՞, եթե սա աշխատացնեմ, կտեսնեք, որ կտա true, dog-ը մի օրինակ է dog class-ից, չէ՞, դա էլ կտա true, բայց նայեք ստեղ, dog-ը նաև կտա true այս իրավիճակում։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս օբյեկտը հերիք չի, որ կարելի ասել, որ ինքը շուն է, ինքը նաև կենթանի է, սա էլ է կենթանի։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք երկու հատ կենթանի, մի հատ հետ գնանք, եկեք փոփոխականների անունը ուղղակի գրենք animal 1 եւ animal 2, երկուսն էլ կենթանի են, animal 1, animal 2, չէ՞, երկուսն էլ կենթանի են, նու սա ավելի կոնկրետ տիպի կենթանի է, շուն է, բայց դե երկուսն էլ կենթանի են, չէ՞, երկուսն էլ կենթանի են, երկուսն էլ ունեն ֆունկցիա նույն անունով, բայց երբ որ այս ֆունկցիան եմ կանչում մի ձևի աշխատում, այս ֆունկցիան եմ կանչում ուրիշ ձևի աշխատում, ահա polymorphism, այսինքն մի ֆունկցիա, որը նույն անունը ունի, կապած է օբյեկտին, որը նույն տիպի է, աշխատում է տարբեր ձևերով, ինչու, որովհետև հերիք չի, որ այս animal 2-ը animal է, կենթանի է,
ինքը նաև ավելի կոնկրետ տիպի է շուն, որը ունի իր տարբերակը say something-ի։ Հետևաբար same something-ը, չնայած էլի նույն անունով ու երկուսն է կցած են կենթանուց, հա, սա էլ է կենթանի, սա էլ է կենթանի, սա լինելով ավելի կոնկրետ, ավելի specific կենթանի, շուն, կաշխատի մի քիչ ուրիշ ձևի։ Ահա polymorphism։ Հիմա, ինչպես այս տիպի մոտեցում կարելի է օգտագործել։ Նայեք ստեղ։ Եթե հիշում եք, մենք ստեղծեցինք մի խաղ, որը ստեղծվել է շաբլոններով։ Ուրեմն մենք ստեղծեցինք game obj շաբլոն, որը նկարագրում էր օբյեկտներին, հա, այսինքն ինքը ուներ իր մեջ, ասենք, տեղը, օբյեկտի, չափը, render ֆունկցիան, update ֆունկցիան, գնա աջ, գնա ձախ եւ այլն։ Հիմա այդ շաբլոնից, այդ class-ից մենք ժառանգում ենք հերոս class-ի մեջ, հա։ Այսինքն հերոսը հիմա extend-եր անում game object-ին, այսինքն ունենում էր բոլոր այդ կարողությունները եւ ավելացնում էր մի քանի detail, օրինակ, կրակելու հնարավորություն։ Կար նապաստակը, որը էլի ժառանգում էր game object-ից, բայց իր update-ը օրինակ փոխում էր, ասում է ես չեմ ուզում ժառանգված update-ը օգտագործեմ, այլ ներքից կկանչեմ ժառանգված update-ը, բայց նաև կավելացնեմ իմ հավելյալ այս լոգիկան։ Հետո կար փամփուշտը, որը էլի նույնպես ժառանգում էր ուրեմն game object-ին, եւ նա էլ օրինակ ուներ update ֆունկցիա, որը իր update ֆունկցիաներ չէր ժառանգում, բայց կանչում էր ներքից ժառանգած update ֆունկցիան եւ հետո ավելացնում էր այս հավելյալ լոգիկա, չէ՞։ Նույնիսկ ուրեմն մեր data-ն ինֆորմացիան խաղից մենք դասավորում ենք այսպես, այսինքն ունենք մի հատ object, որը ուներ հերոսի հղում դեպի այդ հերոսը, որ մենք ստեղծում էինք, զանգված, որտեղ որ մենք գցում ենք բոլոր փամփուշները, եւ մի զանգված, որտեղ որ մենք դնում ենք նապաստակներին։ Հետևաբար ինչ է ստացվում, որ update-ի ժամանակ մենք պետք է մի հատ հերոսին ասենք update արա, հետո ամեն նապաստակին ասենք update արա, հետո ամեն փամփուշտին կանչենք update, չէ՞։ Render-ը եկեք ուսումնասիրենք, հերոսին ասում ենք render արա, բոլոր փամփուշներին ասում ենք render արա, բոլոր նապաստակներին ասում ենք render արա, այսինքն այսպես անընդհատ կրկնում ենք։ Ինչ է ստացվում, որ վաղը մյուս օրը, եթե մենք ուզենայինք ուրիշ օբյեկտներ ավելացնեինք, օրինակ ծառեր, թռչուններ եւ այլն, մենք կստեղծեինք տենց առանձին զանգվածներ եւ ամեն զանգվածով կպտտվեինք եւ կկանչեինք իր համապատասխան render-ը, update-ը եւ այլն։ Հիմա պատկերացեք, մենք ունենք խաղ, որը ունի շատ մեծ քանակով օբյեկտներ, տարբեր տիպի օբյեկտներ, ոչ միայն հերիքի թռչուն, տարբեր ձևերի թռչուններ, ունենք դրագոններ, ունեմ հազար ու մի տիպի փամփուշտներ, չգիտեմ, հերոսներ, հակառակորդներ եւ այլն։ Այս տիպի մոտեցումը շատ հեշտ կհասնի խնդիրին, հա, մենք պետք է անընդհատ copy paste անենք եւ մեր կոդը բավականին մեծ կստացվի։ Ինչպես կարելի անել ավելի պարզ, next-ը։ Մենք ուրեմն այս պարագայում մեր data-ի մեջ, ուրեմն մեր data-ն կներեք հեսա, պահում ենք ընդհանրապես մի հատ զանգված։ Ու մենք ենթադրում ենք, որ բոլոր օբյեկտները այդ զանգվածի game object-ն։ Հերոսը, քանի որ ժառանգում է game object-ից, նշանակում է ինքը game object-ը, չէ՞, նույն ձևի ոնց որ շունը նաև կենթանի է։ Նապաստակը game object-ն, փամփուշտը game object-ն։ Հետևաբար մենք կարող ենք ենթադրենք, որ քանի որ բոլորը game object են եւ game object-ը ունի render եւ update, նշանակում է բոլոր այդ օբյեկտները ունեն render եւ update։ Այսինքն ինչ է ստացվում, որ մեր update-ը ընդհանրապես մենք կարող ենք աշխատացնել այսպես. բոլոր օբյեկտներով պատտվում ենք եւ կանչում ենք իրենց համապատասխան update-ը։ Հիմա update-ի data-ը, վիճակը, տեսքը կփոխվի նայած այն օբյեկտի, որտեղ կա, չէ՞։ Այսինքն եթե այս օբյեկտը լինի փամփուշտ, իր update-ը կաշխատի մի քիչ ուրիշ, քան թե եթե օբյեկտը լինի հերոս կամ նապաստակ։ Ահա polymorphism։ Այսինքն update-ի data-ը փոխվում է, ինքը ունի տարբեր դերեր, նայած ինչ ավելի կոնկրետ տիպի օբյեկտին է նա կցած։ Այո, բոլորը game object-ն, բայց կան ավելի կոնկրետ տիպի game object-ներ, օրինակ նապաստակ եւ փամփուշտ, որոնց update ֆունկցիաները տարբերվում են հերոսի update ֆունկցիայից։ Նույնը ստեղ, նայեք, render-ի ժամանակ մենք կարող ենք ուղղակի ստեղ մաքրում ենք canvas-ը, հետո ընդհանրապես բոլոր օբյեկտներով պատտվում ենք եւ կանչում ենք իրանց render ֆունկցիան։ Render ֆունկցիան կարող է լինի շատ տարբեր։
մեկի render-ը կարող է ինչ որ բանը fill rect նկարի, մյուսը կարող է draw image նկարի, մյուսը կարող է չգիտեմ ինչ նկարի, բայց մենք դա չի է դարձնում, մենք ընդհանրապես պատթվում ենք եւ ասում ենք render։ Հիմա render-ը տակից որ լոգիկան, որ տեսքը կընթունի, կտարբերվի ըստ տիպի այն object-ին, ում ինքը կցած է։ Բայց այս բaragayum մենք ընդհանրապես պատթվում ենք ու ասում ենք դե render արա։ Հիմա ոնց ես ուզում անես, այդ արդեն այս ֆունկցիան կորոշի հենց այդ պահին։ Ահա polymorphism, այսինքն renderer ունի տարբեր դերեր, նայած ում է կցած։ Եվ խնդրեմ, հույսով եմ այսքանը պարզ է եւ օգտակար է, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ